Բարև բոլորին, ժողովուրդ ջան, այսօր խաղում ենք մի հատ բոմբ ու թույն խաղ, որի անունն է Even Vibe։ Բայց հələ մի րոպե, դուք հասկացաք ես որտեղ եմ գտնվում, թեքում ենք կամերան և Հանրապետության հրապարակում, այո։ Ինչպես տեսնում եք, մեր մոտ շատ անձրևային եղանակ է և բոլորս էլ խաղացել ենք Երևան Դրայվ խաղը, սա Երևան Դրայվ խաղի երկրորդն է, այսպես ասած обновление արածն է։ Խաղը ամբողջովին շատ լավ է սարքած, թե գրաֆիկայով, թե իր ամեն տեքստուրաներով և ամեն ինչով։ Արա, ինչ միացավ։ Իա։ Հա, գիտեմ, որ լավ սիրում ես մաշինա քշես։ Կարող է տաքսի քշես։ Հա, մեզ ինչ ա եղել, որ հոմո։ Չէ, բրո, մի հատ ծանոթ լավ աղբեր կա։ Իրանց օֆիսին վահանքներ ա պետք։ Կարող է տաքսի քշես։ Հա, ուր ես որ։ Կել բոքսի մայլա պրծա պարապունքս, իրար հետ գնամ։ Եկա, աղբերս։ Արա, էս ինչ ուժեղ ա սարքած էս խաղը, անգամ էս խաղի մեջ հայերեն ազբուշկա կա, իրար հետ հայերեն են խոսում, արա, էս ինչ լավն ա էս խաղը։ Ուղղակի էս ամեն ինչը շատ գովելի ա, որ մեր ռազմաբոչիկները այսքան աշխատում են խաղի վրա և ամեն ինչը կարգավորում են։ Արա, լը Coca-Cola-ի ավտոներով, բանով, շատ թույն ա սարքած ուղղակի։ Էնա մեզ մետկա ա տվել, պտի գնանք Կյաժի մոտ, եկեք գնանք։ Էս էլ մեր երգող շատրվաններն են։ Արա, Շառլ Ազնավուրի երգերը դզեց։ Ի դեպ նշեմ, որ Երևան Դրայվը նույնպես լինելու ա մեր ալիքում, այնտեղ որ մեքենաներին հարվածում էր, պերսոնաժները ինչ-որ բաներ էին ասում, եկեք փորձենք ստեղ էլ այդպես, թե ոչ։ Ավայ, խփում ենք էս ավտոյին, տենակ կխոսա, թե չէ։ Չէ, չխոսաց։ Արա, ինա դեմդ չես տենում, արա վատ ես, դու դեմդ նայի։ Էնա կարմիր ա, կարմիրի տակ կայնենք։ Էնա եկանք ասանք Կյաժի մոտ, որ վերցնենք նրան և գնանք տեսնենք ինչ գործեր ա մեզ առաջարկում, զանգում ենք։ Կյաժ, ես հասա, աղբերս, ուր ես։ Աղբեր, գործերը առաջացան, ներող էլի չեմ կարող գամ, բայց զանգել եմ, գիտեմ, որ գնալու ես էլի փողոց։ Հա, ոչինչ, աղբերս, ուր պետք ա գնամ։ Հեսա գերում ուղղակի։ Կյաժ, մաղարիչ ունես, ապրես։ Աղբերս, մաշինս մաքուր, նորմալ վիճակում կտանես։ Ա, եղավ, եղավ։ Խոսանք, աղբերս, давайте։ Էնա լսեցինք մեր Կյաժ աղբերը ինչ ասավ, ամենայն հավանականությամբ հիմա գնալու ենք մեր ավտոն կարգի բերենք, ինչ-որ ցխվածի հետքեր կան։ Գնում ենք Կյաժի ասած տեղը մեր քաղաքով։ Արա, Շառլ Ազնավուրի երգը ինչ սիրուն ա մեր հրապարակը։ Արա, ավտոն ֆռած, ֆռած չէ։ Արա, դու դեմդ նայ, արա։ Մեր առաջադրանքը տվել էր, եկել ենք արդեն Կինո Մոսկվայի մոտ, որ գտնենք մեր օֆիսը և ջոբին։ Շատ սիրուն ա սարքած Կինո Մոսկվան, բայց հեռվից իմ մոտ երևում ա տեքստուրաները բաց են թողել, էս ընթացքում կսարքեն բոլոր ամեն ինչը։ Մեզ մոտ արդեն խաղը վերջացավ, էս արդեն դեմո վերսիան էր, դեռ ամբողջովին դուրս չի եկել ամբողջական վերսիան։ Շատ շուտով մեր ռազմաբոչիկները բոլոր խնդիրները վերացնելու են, էս աշճանների մոտ տեքստուրաները ամբողջովին չի բացում։ Միմիայն ողջունելի ա, որ այսպիսի խաղեր կարողանում են սարքել, այն էլ մեր քաղաքում։ Խաղը կոնկրետ չգիտեմ երբ ա դուրս գալու, համակարգիչները դե բնականաբար կարող են խաղալ, այլ հեռախոսները չգիտեմ կարող են քաշել, թե ոչ։ Իսկ այս տոպերը, որ տեսնում եք, բնականաբար քաղաքը ավելի են մեծացնելու, փողոցները ավելի են շատանալու։ Արա, լավ չես դու, արա։ Դե տեսանք, որ ավտոմեքենան ջարդվում է, իսկ հիմա հետաքրքիր ա քաղաքն էլ ա ջարդվում, էլ մի հատ խփենք։ Արա ջան, էս էլ ա ջարդվում, էս սարքել են։ Իսկ մեր ռազմաբոչիկներին կցանկանանք ասել, որ այս հրաշք խաղը շուտով վերջացնեն և դուրս գա ամբողջական վերսիան, որ բոլորով միասին վայելենք այս խաղը։ Իսկ մենք այսօր վերջացնում ենք մեր վիդեոն, անպայման լայքում եք վիդեոն, բաժանորդագրվում եք ալիքին և միացնում եք զանգակը, որպեսզի բաց չթողեք այսպիսի թույն ու հետաքրքիր խաղերը։